Արդյոք ձեր որոշումը կապ ունի երեկ Սամվել Կարապետյանի տանը իրականացվող գործողությունների և նաև հայ առաքելական եկեղեցու հոգևորականների վերաբերյալ ձեր գրառումների, հայտարարությունների հետ։ Արմեն Աբազյանը իմ վարչապետության օրոք ամենաերկարն է եղել Ազգային անվտանգության ծառայության տնօրենի պաշտոնում և աշխատել է ամենաբարդ շրջանում 2020 թվականի նոյեմբերից և նրա պաշտոնավարման ողջ ընթացքը եղել է չափազանց բարդ և ես կարծում եմ, որ նա արժանացել է, որ մի քիչ հանգստանա, որովհետև էս 4 ավելի մի րոպե 5 տարի 5 տարի այդ լարված պայմաններում աշխատել է Ազգային անվտանգության ծառայության տնօրենի պաշտոնում, կարծում եմ հասկանում եք, որ հեշտ չի։ Իմ նշած հանգամանքների հետ կապ չունի։ Գիտեք, ձեր նշած հանգամանքների հետ ուղղակի կապ ունի իմ նշած հանգամանքների հետ, իսկ ընդհանրապես Ազգային անվտանգության ծառայության տնօրենի աշխատանքը առնչվում է գրեթե ամեն ինչի հետ, հատկապես այն ինչ որ վերաբերվում է անվտանգությանը, այդ թվում հիբրիդային անվտանգությանը։ Հրաժարվել է որևէ հանձնարարություն կատարել, պարոն վարչապետ։ Չէր կարող Ազգային անվտանգության ծառայության տնօրենը հրաժարվել իմ որևէ հանձնարարություն կատարել։